Արարատի մարզի Աբովյան գյուղում հոգեմաշ լրություն է կախված օդում եւ մի սև ժապավեն։ 19-ամյա զինծառայող Նարեկին վերջին հրաժեշտը տալու են գնում Սևազգեստ կանայք ու երիտասարդ զինվորներ գլխի կոր։ Ո՞վ է դժողքի պատասխանը տալու ջահել։ Ես ստրեսի մեջ եմ։ Սկացող գյուղացիներին տանջում են անպատասխան հարցերը. Ինչու, ինչպես, ով է մեղավոր։ Ամբողջ գյուղով վառվում ենք, արժան մայր։ Դե ինչ նեղեր պատճառը, մենք բոլորս էլ զարմացած ենք։ Սիրտներս տակն ու վրա եղած է։ Գյուղ լուրեր են հասել, թե Նարեկը ռազմական ոստիկանության կարգապահական վաշտում, գուբախտում կախվել է ոլորած սավանով։ Ասմա պրոսինը տարելա։ Ման պարանի պես, գիտեք, ման արեն կախվել։ Ես իմ ճիշտ են ասում, տղա ջան, ես ինչ իմանա։ Ինքը երիտասարդը չէր, այդ մարդը չէր, որ կախվեր։ Գյուղում չեն հավատում ինքնասպանության պաշտոնական վարկածին, ասում են խելացի մարդասեր Նարեկը նման ցավ չեր տա ծնողներին։ Բաղը կարող է մայրն էլ իր երեխու հետևից գնա, այդ են, առողջ երեխային ճանապարհում բանակ ու դիակն էլ հետ բերում, ոնց կլինի։ Էլ պաշտպանվածությունը մարդու որտեղ պետք է երևա։ 10 ամիս առաջ էր գյուղը բանակ ճանապարել իր զինվորին։ Զարմանում են, ինչ պետք է առած լիներ նա, որ կարգապահական վաշտ տանեին։ Նա չար տղա չէր։ Հետաքննությունը կլինի, մենք պարզ կլինի, պետք է պարտադիր հետաքննեն, պաշտպանության նախարարը ամեն ինչը իր տեղը կգցի։ Ինչի, երբ որ կարելի է կանխել, բաներ կա, որ պիտի կանխել։ Ինչի՞ չէ, ինչի՞ հասներ սրան։ Երեքշաբթի առավոտյան են Նարեկի մարմինը հայտնաբերել ռազմական ոստիկանության կարգապահական վաշտում, որտեղ համաձայն զինված ուժերի կանոնակարգի պետք է զինվորի կարգապահությամբ զբաղվեին։ Զինծառայողին անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու գործով արդեն 2 տասնյակ մարդ է հարցաքննվել։ Կուզեինք շատ, կուզեինք, որ հետևողական լինեն ու իրոք պատճառը էլի իմանանք։ Իրոք իրական պատճառը, ոչ թե ծածկադմփոցի մի բան անեն, փակեն գնան։ Այդ է, շատ կուզեինք, որ լիներ հետևողական լինեին համապատասխան օրգան։ Բանակում խաղաղ պայմաններում զոհված 36-րդ զինծառայողն է Նարեկը, 9-րդը, որի մահը քննում են որպես ինքնասպանության գործ։ Նրա ծննդավայրում կարծում են, կարգու կանոնի բացակայությունն է պատճառը, որ 18, 19, 20 տարեկան տղաները բանակում վերջ են տալիս իրենց կյանքին։ Այն ժամանակ մտածում ենք, ասենք թշնամին, ընդունում ենք թշնամությունը պիտի մի բան լինի, բայց այս պայմանում մեր երկրի մեջ, մեր ժողովրդի մեջ չպտի նման բաներ։ Պատճառն է կարևոր, գոնե ծնողները հանգստանան կամ ճնշել են, կամ ինչ ասեմ, շատ բարդ է։ Կա, անտարբերություն կա, բանակում այս պահի դրությամբ, սենց որ տեսնում ենք, շատ կա, անտարբերություն կա, զգում ենք։ Բոլորս էլ շատ ցավոտ ենք տանում։ Շատ ցավոտ ու շատ վրդոված ենք մենք։ Իրավապաշտպանները ահազանգում են, սպանությունների ու ինքնասպանությունների դեպքերը ավելանում են զինված ուժերում, իսկ գործերի քննությունը ձգձգվում է։ 36 զինվորի մահվան գործերից միայն 7-ով կան մեղադրյալներ։ Թերեզա Կադայևչյան, Էդգար Ղուշյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։